مرد نیم اون گینگ نو هوکین دانجان که Բանե աստված արարեց երկինք ու երկիր ու երբ 6-րդ օրը եղավ աստված ասաց արդ արարենք մարդ ըստ մեր պատկերի եւ ըստ մեր նմանության եւ արարեց աստված մարդուն յուր պատկերով ըստ աստծո պատկերի արարեց նորան եւ Տեր աստված երկրի հողից ստեղծեց մարդուն Եվ նորա դեմքին փչեց շունչ կենդանի, եւ մարդը եղավ հոգի կենդանի։ Եվ առավ Աստված իր արարած մարդուն եւ բնակեցրեց Եդեմական այգում, որպեսի մարդը փապկացնի հողը եւ պահպանի այգին։ Եվ Տեր Աստված մարդուն պատվիրեց ասաց. Դոյե խնամո պայել գիրքն եւ կարդալ։ Զիգիրքն հոգի է եւ կյան։ Թե գրյան քշլինեին, ապա աշխարհը ամեն իտիգիգություն անկաներ։ Կարդացեք ի լսելի ժողովրդյան, հոգուդ հոգու, քանզի ամեն մարդ չկարե ուսանին իգրել։
Ev şakka mini godis tormişer. Yar leçeni derneni pşur misiz mezyovner. Yarla, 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 yarla. Yarla, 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 yarla. Yarla, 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 yarla. Գամամ տավիշուկլեվելով լախակ թախելի սամխրովելով սնեղուլթամ գորնելով նեպետար ուզլեվելով դիդոմ թավար մոծամելով գիյորգի էվետրեք Քրիստեսաղ մերսա շեցխալելած սուլթա չեն թատվի ծարմարդ է չեն շույլևիս տղեք դ Հախակտա խելիս ամպրովելոս, նեղոլթամ գորնալոս, նեպետա ուզրելոս, կիդոմ սուտքերը, խնդրում եմ, կու աչողոտինը, կու բարի միրկը, հլի միրկուլ պատի վիլա, էր շողորդի վիլա, ուսի գիտակցիով, ժողորդի թինգուկումը կանգնացալիս, Thank you.
Thank you.
Sen bizden ayrılıp başka bir dünyaya çekildin. Biz ise barama gozası yarattık ki sen o dünyada kepenek kimi uçasın. Dula ketirme zuher atar. İsk menk desaproğneriz. Պատենավորեցինք քեզ բոժոժով, որ դուրս չխրես դու քո այն նոր աշխարհում, որպես թիթեր։ Շենգարդախ ուդի եմ սոբլիդան։ Դա չեն ծխորեպ թամ սիսքեշ, սա քաոս դար չեն յութա, կան գիմսադետ, արկի աբրեշումիսա, ռաթա սայքիոս, վեպելա թաղմոպրի։ Rak hakatet hakatet dun krak hakatet krak dun krak hakatet krak Dun krak, hakatı krak. Dun krak, hakatı se. Hakatı se. Hakatı se. Vurme kraki imana.
Անոնդ ի՞նչ է։ Անոնդ ի՞նչ է։ Հարութին։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, հիշյա դեր եւ ողորմյա։ Քրիստոս, որդի Աստուծո, անոխագալ եւ բարեկութ, կթա քո առարչական սիրովդ ի հոգի նորոգ հանգուցյալ հարություն ծարայիդ, որ փոխեցավ արքեզ հիշյա հավուր մեդիկալստյան արքայության քո առարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած։ Çamaları! Arabayı! Arabayı! Her çamaları ha! Her yer! Her çamaları! Her çamaları ha! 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 Her Այս այժմ ոսկր խոսկերացի մոց եւ մարմինի մարմնոյի մե սա գոչեստի գին զիհարն է յուր մե արավ վասն այս օրիկ թոց է այրս հայր յուր եւս մայր յուր եւ երկից է սետ գնոջ յուրո եւ եղիցին երկոքյանի մարմին մի ոչա ոչա Սանիկի դանոնը ի՞նչ է։ Արութին։ Հարություն երեխայիս եգյալ, երեխայութենեի մգրդություն, մգրդի հանուն հոր և որդվո և հոգվին սրպո, կնյալ արյամբ ու Քրիստոսի, ընդունի զորթեքրություն հորոտ երկնավորի, և լինի ժարան կագից Քրիստոսի, ու դաջար աստուծո կենթանվո հոգվին սրպո, որ համակույդ եսօր եւ որդվո անջարա բարբխում նիմիշտեն այսօր բխեցեր ջուր կենտանի Երուսաղեմ հոգի աստուծո ողորմյա Հարութին Եղբարք, հոգվո, իմո եւ արյան, առաքյալ է հերկնից իմեզ մորմոք, մորմոք, մորմոք. Եղբարք, հոգվո, իմո եւ արյան, մորմոք, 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 անսպոք, որ առաքյալ է մեզ հերկնից. Այսօր գիշերի հայտնությանը սրբով սարքսի, հիչմիածինն Վախճանի ցավ հայրապետն մեր ղազարոս, կաթողիկոսն ամենայն հայոց, հայր, հարանց եւ արած իմոց եղբարց, եղբարց, հոգվո իմո եւ արյան, մորմոք, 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 որ առաքյալ է մեզ Thank you.
հագություն միավորած բուրխորիցա մասնին վայր հարգանես մեր պեք բարսացեն խորոտուցը մի գդրես դին բաղճան գդրածինոցա վաստակ շրտան ծուրյան ծածկես ձեզ նոսա արդսիսի վրանոցաս կայցակնուս ռոյ ու գործանիս ձեզ նոս այդ նրապանաս մի գարասեն գյա արդոլ ես վանվո միաջույն սիվրեր գրիզ էր միավոր չրիքուր որսաս սենի գորոս Սանյաս յատնիս տիրս դադաստանը սախկադի և զիրավունը ստնանգի Արդարկված ին զամանեքում է պնագեց ինուղի կարաչեր է սացքո Իր գարտացի արկես և նորինց նայի ձայն աղոտիցի մոզի գարտալի մում արկես Ուվի եղեցի նաղոտքին որպես ունգարաչի կոդեր համբարձում են ծերացի մոծ բադրակ երեգոյի Իր դեր պապան բերանույի Եղբարք, հոգվո, իմո և արյան, առակյալ է հերկնից կինես մորմով։ Եղբարք, հոգվո, իմո և արյան, մորմով, անսխով, որ առակյալ է մեզ հերկնից։ Այսօր գիշերի հայտնությանը սրբով սարցի, հեչ միածինը, Վախճանեցավ հայրաբետն մեր ղազարոս, կատորիկոսն ամենայն հայոց, հայր, հարանց և արած իմոց եղբարց, եղբարց, հոգվո իմո և արյան, Anna Radvan.
սուրբ եղիցյալուն քո, Եգեսը արկայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ուսած մեր անապազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թողում մերոնց պարտաբանած, եւ մի դան իրս մեզ ի փորձություն, այլ բրկյած մեզ ի չարեն, զիկոյ արկայություն եւ զորություն եւ փառք ավիդյան ցավիդենից ամեն, Միա դեր որ, միա դեր որ, միա, հույս կենած ընդունող աղոթից, քավիչ մեղած և գադարիչ խնդրվածած Քրիստոս աստված մեր, ընգալս բաղադանս մերի ժամ երեկոյիս, բարեխոսությամ սուրպ աստվածածնիտ և աղաչանոք ամենայսր փոցքոց, լուր մեզ դեր և որ, միա, ներիա, քավիա և թո դում գրակ հակածդ սև, դում գրակ հակածդ սև, դում գրակ հակածդ սև,
ناچیت باب باب تابت توریک ناچیت نورهای
ես ու իմ ամուսինս գնացինք Թիֆլիս։ Թուրքի Մեյդան գնացինք դել Բաղնիկ, կար գնացինք Բաղնիկ, ամուսինս ու ես։ Գնացինք լավ լողացանք։ Ինչ ես ասում Այգինի, ինչ ես դարմասում Բաղնիկ, ինձ ասում ես, որ դու Բաղնիկ ես գնացել լողացել։ Արա սա գրում ես ու այդ միշտերի, դա չորս էր պասի։ Ես դուս եկանք, ասինք գնանք խորոված ուտեն։ Մեկ էլ լսեցինք, որ մի աշուղ է եկել։ Գնացինք տեղանք, աշուղ չէ, որ մի փինաչի բան։ Քանի որ ջանի, յար, քանի որ ջանի, յար, քի ուրբանի, յար, քի ուրբանի, աբա ի՞նչ անի, յար, քի ուրբանի, աբա ի՞նչ անի, գնա ու թող միշտ քո հաղթանակը, քո բարին ու քո լավը լսի։ Դու ես աշխարհի աղը ու թող խոսքի քո Աստվածը հավիտյան քեզ հետ լինի։ Մտիր Մեջլիս, գնա, գնա։
بوتين دارمن بزارلي يرك لابش كانس بورسو
Iisus Hristos ase. Amen, amen asem ձեզ, եթե ոչ ատը ծորենու անգյալ երգիր մերանիցի ինքն միայն կա, ապա թե մերանիցի բազում արդյուն սարնե, որ սիրե զանձն յուր արձագեզնա, եվ որ ատյա զանձն յուր աշխարի սասմի, Իգյան սաբի դնական սպայես եզնա։ Եթե ոգզի սպաշտես ձե, ազգնիմ եգես ձե, եվ ուր ես նիման, եվ պաշտոն այն իմ եղիցի։ Եթե ոգզի սպաշտես ձե, պատվես ձեզնա։ Երկի Erki. Aşkım.